Բարիօր, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Փետրվարի 7-ից ապան կթանկանա, վարորդները դժգոհ են որոշումից։ Որոշումը կպարզաբանի ավտոապահովագրողների բյուրոյի գործադիր տնօրեն Վաղինակ Եղիազարյանը։ Պարոն Եղիազարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Եվ այսպես, ինչու որոշեցիք բարձրացնել ապահովագրավճարները։ Ապահովագրավճարը ընդհանրապես կազմված է հիմնական 3 բաղադրիչներից։ Դա հատուցումների ծավալի բաղադրիչն է, ապահովագրական ընկերությունների ծախսերի մասը և շահույթը։ Շահույթ չկա։ Ընդհանրապես իր կառուցվածքը այդ 3 հիմնական մասերից է բաղկացած լինում տեսականորեն։ Եվ պրակտիկորեն ի սկզբանե այդ համակարգը, որ ներդրվել է, այդ տրամաբանությունով արվել, այստեղ բնականաբար ամենամեծ բաղադրիչը հատուցումների մասն է, մի քիչ ավելի փոքր ծախսերի մասը, այսինքն վարչական և այլ ծախսեր ապահովագրական ընկերությունների, և ավելի փոքր ի սկզբանե նախագծվել է շահույթի մասը։ Հիմա առաջի ամենամեծ մասը 10 տարիների ընթացքում, որ համակարգը ներդրվել է, բնականաբար ենթարկվել է փոփոխության աճի, ունենալով աճի միտում, որի պարագայում ճնշումը ավելացել է 2 բաղադրիչների վրա, ու ժամանակի ընթացքում հնարավոր է եղել որոշ բարելավումների և այլ նվազեցումների շահույթաբերության նվազման շնորհիվ ապահովել բնականոն աշխատանքը նույն սակագների պայմաններում։ Հիմա ինչու է ճնշումը եղել հատուցումների ծավալների վրա, որովհետև տարիների ընթացքում վերանորոգման պայստամասերի գների աճը եղել բնականաբար, մյուս կողմից կարգավորումները բարելավվել են, տեղեկացվածություն ապահովադիրների ավելացել է։ Դե բայց ստացվում է, որ ընդհանուր թանկացումների ֆոնին դեռ մի բան էլ դուք եք որոշել թանկացնել, արդար չէ, համամիտ չեք։ Պատճառը հետևանքային կապը ուղղակի չի, մենք ոչ թե որոշել ենք թանկացնել նրա համար, որ ընդհանուր թանկացումներ տեղի ունեցել, այլ նրա համար, որ ակտուարական հաշվարկները ցույց են տվել, որ այդ սակագնի պայմաններում ապահովագրական ընկերությունները արդեն ի վիճակի չեն նորմալ հատուցումներ անել։ Այսինքն ստացվում է, որ եթե սակագները պահպանվեին, ապահովագրական ընկերությունները դուրս էին մղվելու, այլևս չէին կարողանալու աշխատել գործող սակագները։ Հնարավոր է, դա ծայրեղ իրավիճակն է, հնարավոր է նույնիսկ այդպես, որովհետև ապահովագրական ընկերությունները դրանք առևտրային կազմակերպություններ են։ Եթե շահույթ չստանա, չեն աշխատելու։ Ստացվում է, որ վարորդները ունեն 2 տարբերակի միջև ընտրություն, կամ սակագները բարձրանում են, կամ ապահովագրություն չի լինում։ Ըստ էության, այո, այո, ժամանակի ընթացքում։ Ժամանակի ընթացքում, այսինքն եթե ապահովագրական ընկերությունները շահույթ չեն ստանում ու նույնիսկ վնասաբեր են, բնականաբար այդ ռիսկը վտանգը կա։ Փաստարկված է այն, որ ապահովագրական ընկերությունները շահույթ չեն ստանում։ Այո, որովհետև այդ տեղեկատվությունը մենք ոչ միայն ստանում ենք ապահովագրական ընկերությունից, այլ գոյությունի ընդհանուր տեղեկատվական համակարգ, որը բավականին որակյալ տեղեկատվություն է, տեղեկատվության ստանալու հնարավորությունը անձեռում վերահսկող մարմնին, կարգավորող մարմնին, որը ունի անմիջական հասանելիություն, որի միջոցով ակտուարները իրականացնում են այդ հաշվարկները և ստանում են, գալիս են այդ եզրահանգումը։ Տեսեք, վարորդները բողոքում են, որ ապահովագրողները ցածր են գնահատում վնասը, քան իրականում կա, և հատուցումները ուշանում են։ Եթե սակագները բարձրանան, ծառայության մատուցման որակը նույնպես բարելավելու է, հատուցումները լինելու են ճիշտ չափով և ժամանակին։ Սակագների բարձրացման նպատակը հենց դա է, որ հատուցումների համարժեքությունը վնասին հնարավորինս ապահովի, իսկ ինչ վերաբերում է ժամանակին, ժամանակի առումով ժամանակին հատուցումը նույնպես հատուցման որակի բարձրացում է ենթադրում, որի ուղղությամբ բազմաթիվ կարգավորումներ են գործում ներկայումս, ու կարծում եմ հիմա էլ այդ ժամանակին հատուցման խնդիրը առանձնապես մեծ չի, բայց դե բողոքում են, եթե բողոքում են, ուրեմն կա։ Դա հիմնականում տեղի ունենում այդ բողոքները հետևանք են բարդ իրավիճակների, բարդ պատահարների, երբ որ նաև իրավապահ մարմինները գործ են կատարում, քրեական գործերը հարուցվում, դա ձգձգվում է, բայց սովորական պատահարների դեպքում շատ կարճ է
սահմանված այդ կարգավորման ժամանակահատվածը, օրերի ընթացքում փորձագրնություն է տեղի ունենում, բողոքի դեպքում կրկնակի փորձագրնություն, այդ ամեն ինչ սահմանված է 5-5 օրերով ու շատ արագ դա կարգավորվում է։ Անհամաձայնությունների դեպքում ժամանակը ձգվում է, այդտեղ իհարկե մենք փորձում ենք ամեն ինչ անենք, որ այդպես չլինի, բայց կան օբյեկտիվ պատճառներ։ Լավ, իմաստացվում է, որ սակագները բարձրանալու են, բայց ծառայությունների մատուցման որակը չի փոխվել։ Իհարկե փոխվելու է, հենց հատուցումների համարժեքությունը վնասներին ապահովելը, դա արդեն որակի փոփոխություն է։ Բացի դրանից, եթե այդ ժամանակի ձգձգման մեջ կա նաև սուբյեկտիվ պատճառներ, որոնք պայմանավորված են օրինակ համապատասխան մասնագետների, բավարար գիտելիք ունեցող մասնագետների պակասով, պայմանավորված նաև այդ ծախսերի կրճատման անհրաժեշտության, որպեսզի ապահովագրական ընկերությունները տեղավորվեն այդ ապահովագրավճարների ծավալի մեջ, այդ բարձրացումը դրան էլ կնպաստի բնականաբար։ Եթե դուք խոստանում եք, որ հատուցումը համարժեք է լինելու, ստացվում է վարորդները կարող են հանգիստ վթարի ենթարկվել և ենթարկել, քանի որ փաստացի դրանից ոչինչ չեն կորցնել, այդպես է ստացվում։ Չէ, դրա համար գոյություն ունի բոնուս մալուս համակարգ, որը կախված վարորդների վարկագծից, այդ կանխարգելիչ դերն է կատարում։ Ընդ որում այս փոփոխությամբ այդ համակարգին ավելի կարևորություն է տրվում, քանի որ խմբային, այսպես ասած, ճշգրտման, սակագնի ճշգրտման գործակիցները աստիճանաբար դուրս են գալիս ու հիմնական շեշտը դրվելու է անհատական վարկագծային ապահովագրի ձևավորման գործակիցների վրա։ Այսինքն, եթե նախկինում պարզապես այն պատճառով, որ տաքսի ես վարում կամ հզոր ձիաուժով ավտոմեքենա ավելի շատ ես վճարում, հիմա սա այլևս չի գործելու, այլ վճարելու ես ապահովագրի վճարը, կախված նրանից, թե որքան բարևարք ես իբրև վարորդ։ Դուք ճիշտ եք ասում, այս փուլում դա նոր համակարգ մտնող մեքենաներին և վարորդներին է վերաբերվելու ու աստիճանաբար ամբողջությամբ անցում է կատարվելու դրան։ Որոշման վրա վթարների ավելացումը ազդել է։ Որոշման վրա, այո, վթարների ավելացումն էլ ազդել, որովհետև դրա պատճառով հատուցումն էլ աճել, հետեւաբար նաև վնասաբերությունը ապահովագրական ընկերությունների։ Բայց այդ դեպքում ձեզ քննադատում են, որ դուք պիտի պատասխանալ դու լինեք հենց հատուցումների համար, այլ չփորձեք ձեր որոշումներով կարգավորել վթարների քանակը, ինչու եք փորձում կարգավորել վթարների քանակը։ Վթարների քանակը փորձում ենք, ոչ թե փորձում ենք ուղղակիորեն վթարների քանակը կարգավորել, այլ այդ նույն բոնուս մալուս համակարգի վերանայումը միտվածա լինելու վարկագծային որոշակի փոփոխությունների կանխարգելիչ դեր կատարելու, որպեսզի հատուցումները կրճատվեն, այդ թվում քանակի կրճատման շնորհիվ։ Բայց տեսեք, ստացվում է, որ վարորդի համար հատկապես շահեկան չէ թանկարժեք ավտոմեքենային հարվածելը, սա արդար է։ Ինձ թվում է, վարորդի համար պետք է ընդհանրապես շահեկան չլինի որևէ մեքենային հարվածելը, իսկ առավել թանկարժեք մեքենային հարվածելը ենթադրում է, որ համակարգը, ապահովագրական ապահամակարգը պետք է շատ գումար վճարի։ Այդ շատ գումարը որտեղ էս պետք է վճարի, այդ ապահովագրական վճարների շնորհիվ։ Ապահովագրական վճար տալիս են և կարգապահ վարորդները, և ոչ կարգապահ։ Հիմա եթե ապահովագրական վճարը թանկարժեք մեքենայի դեպքում շատ անում է, ինչ որ տեղից դա պետք է վճարվի։ Հիմա կամ պետք է… Այդ թող թանկարժեք ավտոմեքենայի վարորդը վճարի, ինչպես վճարել է մինչ այժմ։ Մինչ այժմ թանկարժեք մեքենայի վարորդը հատուցման ուղղակի վճարում չի արել, իրան, եթե ինքը բանը տուժող է, իրան վճարել են, ինքը վճարել է ավել ապահովագրի վճար, եթե դա ի նկատի ունեք, բայց ինքը քիչ վնաս է պատճառել, հաշվարդները դա են ցույց տալիս։ Հիմա ինչպես հիմնավորենք, որ դուք պետքա շատ վճարեք նրա համար, որ ձեզ վնաս պատճառելուց հատուցեն։ Այս ապա նշանակում է ավտոմեքենաների պատասխանատվության, ավտոմեքենաների սեփականատերի պատասխանատվության պարտադիր ապահովագրություն, պատասխանատվության ապահովագրություն։ Այսինքն, չես կարող ստիպել պատասխանատվության ապահովագրության դեպքում ավել վճարել, որպեսզի քո նկատմամբ պատասխանատվությունը ճիշտ կատարվի, ստեղ խոսքը գնում է այլ երրորդ անձանց նկատմամբ պատասխանատվությունը։
Նոր կանոններով բարեխիղճ վարորդները բոնուսներ կստանան, իսկ օրինախախտները ընդհակառակը։ Եվ նոր եւ հին կանոններով բարեխիղճ վարորդները բոնուս են ստանում, իսկ վնաս պատճառող այլ երրորդ անձանց վնաս պատճառողները մալուս, այսինքն լրացուցիչ վճար։ Նոր համակարգով ուղղակի որոշ չափով փոփոխության կենթարկվի այդ համակարգը, կախված նաեւ պատճառած վնասի գումարից։ Նպատակը մի փոքր եւ խորքայինա եւ շատ պարզ։ Բոնուս-մալուս համակարգը ընդհանրապես տեսականորեն եւ համաձայն մեր գործող օրենքի պետք է հավասարակշռված լինի։ Դա նշանակում է, որ ինչքան ավել վճարող, ինչքան ավել վճարներ է գանձվում մալուսի հաշվին, այդքան հատուցվում է կամ զեղչվում է բոնուսային դասում գտնվող ապահովադիրը։ Լավ, եթե ինչպես դուք եք ներկայացնում, բոլոր փոփոխությունները դրական են, այդ դեպքում ինչու են վարորդները բողոքում, ցույց անում։ Փոփոխությունները, եթե կարճ, այսպես ասած, խմբավորված ասեմ, առավել զգայուն կամ ազդեցիկ կլինեն առավել անկարգապահ վարորդների համար։ Հիմա ստացվում է անկարգապահ վարորդներն են ցույցանում միայն։ Ես չեմ կարող հաստատ պնդել, բայց ենթադրում եմ։ Վթարները միայն անկարգապահության արդյունք չեն, պարոն Եղիազարյան, լինում են հանգամանքներ, լինում է, ենթադրենք, խցանում, հա, մի քանի վարորդի մեղքով կարող ես հայտնվել նման իրավիճակում, նման պնդում ինչպես է կանում։ Իհարկե պատահականություններ միշտ լինում են, ու այս ապահովագրությունը միտված է նաև պատահականություններից ապահովագրելու համար, այդ իսկ պատճառով… Եվ այդ պատահականության զոհը կարող է դառնալ ցանկացած մեկը։ Չէ, զոհ չի դառնում, որովհետև այդ պատահականության արդյունքում պատճառված վնասի դիմաց ինքը ունենում է որոշակի հավելավճար վճարելու պարտականություն հաջորդ ապահովագրելու ժամանակ, ոչ թե այդ մեծ վնասը անմիջապես հատուցելու պարտավորություն։ Այսինքն, եթե զոհ ենք ասում, մի քիչ շատ հնչեղ ստացվում ես դեպքում։ Ապահովագրավճարի ավելացումը ու ռիսկի գործակցի փոփոխությունը կտրուկ կարող է վնասել հատկապես նոր վարորդներին։ Այ ինչու՞։ Հատկապես նոր վարորդներին ազդեցություն կունենա, վնասել չեմ ուզի ասել, որովհետև… Դե ապահովագրավճարը կտրուկ ավելանում է, սա կարող է բացասաբար անդրադառնալ մարդկանց որոշման վրա մեքենա ձեռք բերել։ Ուրեմն նոր վարորդների դեպքում, հաշվի առնելով ես նախկինում նշած ռիսկային խմբային գործակիցներից հրաժարվելու հանգամանքը, ինքը կունենա տարբեր ազդեցություն, եւ լավ եւ վատ։ Վատ ասելով, այսինքն թանկացման առումով։ Եթե վերցնենք թանկացման առումով, ում վրա որ կունենա այդ ազդեցությունը, հիմա փաստորեն հաշվարդները, ակտուարական հաշվարդները ցույց են տալիս, որ նոր մտնող համակարգ վարորդների վնասաբերությունը իրականում ավելի բարձր է, քան համակարգը ձևավորելա սակագները, այսինքն գնահատումից ավելի բարձր է։ Ну, դա երևի ինչ որ ամփորձությունից լինի, նաև հնարավոր է այլ պատճառ, այսինքն ավելի բարձր դասերում գտնվող մեքենաների վերա սեփականության փոփոխություն։ Ստացվում է, որ երթևեկությունը նույնպես փորձում եք թերբեռնել, թեթևացնել։ Չեմ կարծում, որ դրա արդյունքում մեքենաներ մարդիկ ուղղակի չեն գնի, որովհետև իրականում այդ սակագինը ինքը այդքան շոշափելի ոչ փոփոխվում է, ոչ էլ նախկինում էր, որ ազդեցությունը նա որոշման կայացման վրա։ Փոքր մեքենա գնես, դրա ապան արժանալու է մոտավորապես 18-ից 23,000, միջինը 20,000 դրամ։ Իսկ հիմա նվազագույն շեմը սահմանվում է 41,000-ը։ Սա կարող է ազդել վարորդի որոշման վրա գնել մեքենա թե ոչ։ Այսինքն գրեթե կրկնապատվում է, չի կարող որոշման վրա անդրադառնալ։ Նոր մեքենա գնելը հիմա 18-ից 23,000 չի, որովհետև փոքր մեքենայի պարագայում, այդ փոքր մեքենայի պարագայում այդքան քիչ է, եթե մարդը ունի արդեն բոնուսներ։ Եթե չունի, նոր համակարգ մտնում, այս պահին 33,000-ի 08 գործակիցա կիրառում, որը, եթե չեմ սխալվում, 28,000-ը դառնում,
եթե չունի պատմություն։ Այսինքն մոտավորապես 10.000 դրամի տարբերություն։ Հա, մոտավորապես այդքան, դե ասեցի, պատճառը նա է, որ նախ իրենց վնասաբերությունը մեծ է նոր մտնողների, եւ երկրորդը նոր մտնող փոքր մեքենան այս պահին, եւ ոչ միայն նոր մտնող, մինչեւ 80-100 մեքենաների մասին է խոսքը, իրենց վնասաբերությունը ներկայումս բավականին բարձր է, այդ խմբային վնասաբերությունը։ 41.000-ը սահմանվել է որպես նվազագույն միասնական շեմ։ Այն ինչ հաշվարկների արդյունքում եք ստացել այստեղ։ 41.000-ը ստացվել է ակտուարական հաշվարկների արդյունքում, որը ըստ էության նույն այդ 3000-ի դրամաբանության մեջ է, ներկայումս նոր մտնող մեքենաների ապահովագրավճարը 33.000 և կիրառելով խմբային գործակիցը միջինացված թիվը 38.000 է, այսինքն 3000-ի դրամաբանությամբ ավելացվել, որը որ ընդհանուր նորից այդ հաշվարկների հիման վրա վնասաբերության ընդունելի շեմին հասնելու համար։ Եթե վարորդը տարվա ընթացքում որևէ վթար չի արձանագրում, վթարի հեղինակ, այսպես ասած, չի դառնում, ապա նրա համար ընդհանրապես ապահովագրավճարը ավելանում է 3000 դրամով, ճիշտ է։ Ավելի քիչ, որովհետև եթե տարվա ընթացքում որևէ վթար չի ունենում, ինքը մի դաս իջնում է ներքև։ Եվ հետևաբար հաջորդ տարի ապան ավելի քիչ է վճարելու։ Ավելի քիչ է վճարելու, հա։ Չպատասխանեցիք հարցից, փորձում եք թեթևացնել երթևեկությունը։ Չէ, ուղղակի նպատակ երթևեկության թեթևացման մենք չունենք, որտեղ դա մեր նպատակների մեջ չի մտնում, դրա համար երևի այլ կառույցներ պետք է զբաղվեն։ Ինչ փոփոխություններ են տեղի ունենալու բոնուս-մալուս համակարգում։ Բոնուս-մալուս համակարգում փոփոխությունները հիմնականում կապված են այսուհետ մալուսի կիրառումը ոչ միայն ինքնին պատահարի տեղի ունենալու, այլ նաև հասված վնասի հետ կապելուն, որը միտված է իր համակարգի կանխարգելիչ դերի էլ ավելի բարձրացման, այսինքն վնաս պատճառողները կախված վնասի չափից ավելի, այսպես ասած, ավել ստիպված կլինեն վճարել, որը պետք է կանխարգելի ավելի վնասաբեր, պոտենցիալ վնասաբեր, հա, վարելու վարքագծից, բայց կարևորը նաեւ, որ դա արվում է նրա համար, որ որպեսզի ապահովի հավասարակշռությունը այդ համակարգի, այսինքն հավաքված մալուսները ամբողջությամբ հատուցվում է հենց ապահովադիրներին բոնուսային դասերի համար, ու այն մտավախությունը կամ բողոքը, որ ավելացվում է, եւ այլն, ասենք պատահական նույն պատահարների դեպքում սակագին ավելին, քան նախկինում, դա պայմանավորված է հենց այդ հավասարակշռմամբ, այլապես մենք ստիպված պետք է լինեինք բոնուսային դասին գտնվող ապահովադիրների զեղչերը կամ վճարվող բոնուսները նվազեցնել, որպեսզի հավասարակշռվի, բայց քանի որ նրանց վարկագիծը դրական է, չի կարելի, ասենք, հակախրախուսել մի բանը, մի դրական վարկագիծը։ Եթե վարորդը տարվա ընթացքում վթար չի ունենում, քանի դաս է իջնում։ Մի դաս է իջնում, եթե վթար չի ունենում, բայց եթե ինքը գտնվում է բոնուսային, ասենք, մալուսային բարձր դասերում ու 4 տարի վթար չի ունենում, ինքը միանգամից իջնում է բազիսային, այդ միջին դասը, այսինքն մի քանի դասով միանգամից իջնում է։ Ձեզ հարցնում են, ինչու է համակարգը պարտադիր, թող լինի կամավոր, մենք էլ որոշենք ապահովագրել, թե ոչ։ Համակարգը պարտադիր է, որովհետև իրան նպատակը նաև սոցիալական խնդիրների լուծումն է, այսինքն այն մարդկանց խնդիրների լուծումը, որոնք շատ հնարավոր է խնդիրներ ունենան իրանց վնաս պատճառելու դեպքում կամ իրենց կողմից այլ անձանց վնաս պատճառելու դեպքում, ու մեծ, գիտենք, նախկինում եթե պատահարներ տեղի ունենում, վիճաբանություններ եւ այլն եւ այլն խնդիրներ լինում, մարդիկ հնարավորություն չէին ունենում վճարել, մյուսն էլ դուժը ունենել, ասում էին, որ դա մեզ չի դարձնում, մեզ վնաս են պատճառել, պետք է վճարվի, ու խցանումներ, վիճաբանություններ, մի շարք այլ խնդիրներ էր առաջանում, հիմա ապա համակարգի ուտ գործելուց հետո, հատկապես տարիների ընթացքում կարգավորվածության աստիճանը բարձրանալու արդյունքում, երբ որ համ այդ հատությունների կարգավորման գործընթացը կրճատվեց, համ միջոցներ ձեռնարկվեց, որ
Hățanumnele ait can șeline, aici când ori nachi amar poker, pata neri de cum hamaza inisfat haitara greu, arac harțe luțuma, u pastor jamana citevum, arac carcaul mai tamenince, u carțumem, în tanul armap, nu inis că e zbog neri fonin, e te harțum anscați fi martans, mut, gherea că și șmeța mas nuțiune, derea ca în carte, ait fi hamagalchi gorzneițan mas. Apa թանկացումները պարզաբանեց ավտոապահովագրողների բյուրոյի գործադիր տնօրեն Վաղինակ Եղիազարյանը։ Կհանդիպենք.